Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահ Սահակյան մայրաքաղաք Ստեպանակերտի մեջ ընդունեց հոյթաբյուրոյի անդամ Դավիթ Լոկյանը, որուն կընկերանար լիբանանահայ գործարարներու պատվիրակությունը։ Հանդիպումին ներկա գտնվեցան վարչապետ Արա Հարությունյանը եւ հոյթը Արցախի կենտրոնական կոմիտեի ներկայացուցիչ Դավիթ Իշխանյան։ Արցախ ֆոնդին կողմէ գործադրուող Արցախ ռուս ծրագրի մասնագիտ գործարարներ նախագահ Սահակյանի հետ հատկապես քննարկեցին Քաշատայի զարգացման եւ պարկավաճման ծրագիրներ, մասնավորապես Ժանույթի քյուղատնտեսության եւ բնակարաններու շինության մարզերու մեջ։ Մենք մտածեցինք, որ ինչ կարգավորում